Միջինում լավ որակի անվադողը 3-ից 5 տարի է ծառայում, բայց տեսնես, սա արտադրողները մտածել են, որ Գյումրիում իրենց արտադրանքը բացի առաջնային նշանակությունից այլ գործ է ճարելու, օրինակ դիտահորի կափարիչ է դառնալու։ Դե ժողովրդին էլ չես մեղադրի, բաց դիտահորերը փակելու այլ ընտրանքային հազար ու մի ճանապարհ են մտածում։ Միայն թե հետաքրքիր է, որ դողի տերը իր դողը տանի, կամ դիտահորում տնկած ծառը բերք չտա ու Արթիկի տուֆն էլ օրինակ շինարարության մեջ պետք է, էլ ինչ այլընտրանքային տարբերակներ են մտածելու քաղաքում։ Դարի այսպես ասած նորարարական տեխնոլոգիաներից են, որոնց հեղինակային իրավունքը պատկանում է գյումրեցիներին։ Կիրառում են, որ հեռվից էլ լավ տեսնենք։ Կենտրոնից հեռու թաղամասերում բաց բերանով դիտահորերի պատճենը փողոցներն են քանդած ու ջարդած։ Ես էլ ինձ ամոթ կզգամ։ Այսպես բաներ չի կարելի էլի։ Մեզ էլ է տհաճ պես երթևեկել։ Անհնար է։ Մասնագետ չէ, բերեկը երկաթը կգցե, բետոնը կենե լցնե, բայց այդ բետոնի տակը սվարկա դեղնի, բան դեղնի, չէ։ Հիմի պատրաստի կա, թող պատրաստին բերեն տնեն։ Էս ծանր ավտոներն է կասնի, դիա գիշերը կմպոցը եկա, մեկը զարկեց, թռցրեց այդ պլաստմասից բանը։ Թե ինչու են միայն Անի Մուշ թաղամասերի փողոցներից անհետանում, բնակիչները պարզ բացատրություն են տալիս։ Աչքից հեռու են, չսարքած փողոցներին դիտահորերն էլ շռայլություն է։ Սոցցանցերում գողության, դիտավորության թե անհետացման մասին վարկածներով քննարկումների պակաս չկա։ Ինչպես ասում են, հարցն ուշադրության կենտրոնում է, իսկ հետևողականությունն ու մտահոգությունը միակողմանի։ Տղեկը բերին, որ գիշերը ֆուրերը չլին վրեն։ Համ իմանան լուկ կա, համ էլ այնպես տհաճ գմփոց ա այդ բանը ժեշտից վրով ասում էին։ Անհրաժեշտությունը շատ մեծ է, որ խոսքի փողոցները նորմալ որ վերանորոգում եղնի, մենք էլ ապահով կեղնենք։ Մանավանդ մութ ժամերին ավելի վտանգավոր է։ Հա, բա մութ է, չի երևա, կանցնեն, փորձանք է, պատահի։ Դիտահորերում ծառերն էլ թարսի պես արմատ չեն տալիս, շոգերից չորացել են, կանաչի տեսանելիությունն էլ է կորել։ Անվադողերն այս դեպքում ճանապարհային նշանների կարևոր տեղն են վերցրել, իսկ կափարիչները երկու տեսակ են լինում՝ երկաթե կամ թուջե, որ մեկն էլ լինի տանել հանձնելու ապրանք են։ Մետաղի ջարդոնի հանդեպ սերը ժամանակ առ ժամանակ արթնանում է։ Հանձնեն երկաթ մետաղ։ Քանդը գտպես մեկը վերցնե տանը մի տերով է։ Անհետացման սերիաները շարունակելի են, իսկ թե որ ուղղությամբ են գնում, քաղաքապետարանը պարզելու համար ոստիկանություն է դիմել։ Որոնումների գործը թե ինչ ընթացք ունի, նորություն ու պատասխան առայժմ չունեն։ Կափարիչներ էլ կան, չեն տարել, հավանաբար կոտրված լինելու պատճառով տանելու բան չեն եղել։ Շիրակացի փողոցի փակ լինելու պատճառով ծանրաքաշ մեքենաները Անի թաղամասի քանդած փողոցներով են անցնում։ Վրացական ֆուրերը կամ մեր ֆուրերը սա այսպես կանցնեն, դժվար է արդեն երթևեկել։ Այլընտրանք պիտի գտնին, որ շրջանցեն, չքանդեն փողոցները։ Սա իրանք են քանդողը փողոցները։ Ավտոների դրաշենից բլիկ է։ Անորակ կենեն, անորակ։ Հա թուրքերին բաներին, հա վեկալին մեծ ավտոներն էլ եկան, ընկերա մեջը ջարդերա։ Կափարիչների դիտավորյալ գողության մասին քաղաքապետարանը շարունակում է բարձրաձայնել, մարզպետի աշխատակազմն էլ նույն խնդրով է մտահոգ։ Այսքանից հետո ասելու նոր բան չունեն։ Բաց դիտահորերը քաղաքապետարանը փակում է հիմնանորոգվող փողոցից ապամոնտաժված, բայց դեռ պիտանի կափարիչներով, որոնք եւս անհետանալուց ապահովագրված չեն։ Հասմիկ Թումասյան, Հարություն Չակմիշյան, Հորիզոն։